Ոչմիայն երկարությամբ, այլև քաշով գայլերը մարդկանց չեն զիջում, կարող են կշռել մինչև 65 կիլոգրամ։ Հիմա այս նախկին հսկային կոկիկ ծալելու դեպքում փոքրիկ փաթեթում էլ կարելի է տեղավորել։ Բերել են հանձնելու, չափսերը կապ չունի, գինն ամփոփող է։ Գալերի որսելու, այսպես ասած, թվականակը կրկնապատկվել է 100-ի փոխարեն 200 գալի մասին է խոսքնում, մեկ գալի դիմաց 100,000 դրամի սահմաններում։ Որսի համար նախատեսված թվականակն աճել է գայլերի գյուղերի վրա հարցակումները նույնպես։ Գյուղացուն հասցված վնասը երբեմն չափազանց մեծ է լինում։ Անգամ եթե պարգևավճարել չկա գյուղում, գայլերին ստիպված են լինում որսալ։ Գյուղի մեջ է կխփենք, շներին կտանին, գյուղացուց վնաս կուտանեսի, ում ասենք ոչխարներն որ դուս են, դուս կթողնան, բան դու այդ դեպքերում հարցակում գյուղի վրա։ Երեխաներն էլ կտանեն։ Գալիս են մտում են տները, մտում են քուչեկները, գյուղի մեջ մա ազատ սովետական միության ժամանակ բուրխպում էին գայլը։ Նի գայլի մորտին 120-150 ռուբլի տունում էին։ 150 ռուբլի փոխարեն հիմա գյուղացուն են հանձնում 100,000 դրամի ստացականը, բայց մինչ այդ նախ մանրազնին ստուգում են մորթին։ Հիմնականում ասենք մետաղա ճոպանի տեղ մորթի վրա կա թե չկա, որովհետև այդ ձևով խստի վարկելում է, եթե հայտնաբերեցինք միանգամից վարչական տուժ և մորթին արգրավելու։ Մորթիները հավաքում եւ ըստ տեղանքի պիտակավորում են։ Դրան սպասում են գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության եւ հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնում։ Կատարվելու են մորթիների վրա, ասենք, գենետիկական ուսումնասիրություններ, որպեսզի պարզենք, ասենք, գայլերի ընդհանուր, ասենք, վիճակը, պոպուլյացիայի թվաքանակը։